Անցյալ տարի բավականին շատ հայտարարություններ արվեց, իշխանությունները բավականին հայտարարություններ արեցին, եթե հիշում եք նոյեմբերին Փարիզում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ աննախադեպ զենքի գնումներ են, տեսանելի ժամանակաշրջանում այդպես ձևակերպեց, որոշ ժամանակ անց նշեց, որ այդ աննախադեպ գնումները զուտ պաշտպանական են, իհարկե, հետո կապանում այդ հայտնի ասուլիսի ժամանակ վերջերս նաև հայտարարեց, որ 80-ականների զենքի ամոթալի էջը կարող ենք համարել փակված։ Իրականությունը հետևյալն է, նախ 80-ականների այդ զենքի թեմայը, որովհետև այդ քարոզչական թեզը, որը ծնվեց ապրիլյան պատերազմի օրերին, Սերժ Սարգսյանի մի ելույթի սենց կոնտեքստից կտրված մի փոքր հատվածից շահարկվեց բազմիցս երկար ժամանակ այն ժամանակվա ընդդիմության կողմից տարբեր խմբերի ընդդիմադիր եկավ հասավ մեր օրեր, հա, այդ 80-ականների զենք անընդհատ կրկնվում է այդ թեման Նախ 80-ականների զենքում որևէ ամոթալի բան չկա, աշխարհի բոլոր բանակներում չկա աշխարհում այնպիսի բանակ, որը չունենա 80-ականների զենք, նորմալ մարտունակ իրավիճակում աշխատող ու դեռ երկար էլ աշխատելու է։ Ավելին ասեմ, թե Ամերիկայի բանակում, թե ռուսական բանակում, թե Իսրայելի բանակում կան ոչ միայն 80-ականների զենքեր, այլ նաև 70-ականների, 60-ականների ու նույնիսկ 50-ականների։ Երբ որ հայտարարում ենք, որ 80-ականների զենքի էջը փակված է, արդյոք նշանակում է, որ օրինակ Հայաստանը այլևս չի օգտագործելու D20 կամ որոնք 50-ականների հրանոթներ են կամ D30 հրանոթները, որոնք 60-ականների հրանոթներ են։ Այսինքն ֆիքսենք, հա, ոչ մի ամոթալի բան 80-ականների զենքում չկա, դա շատ նորմալ Եթե ժամանակին արդիականացվում է, վերանորոգվում է, եթե իր խնդիրները նորմալ լուծում է, և այս պայդրությամբ նորմալ լուծում է զենքի մեծ մասը։ Երկրորդը այդ աննախադեպ գնումները, հա, որի մասին նշվում են, չնայած այդ շատ հլվիճելի այդ մասին կխոսեմ, այդ գնումների մեջ կար նաև ՕՍԱ, ԱԿ հակաօդային պաշտպանության համակարգ։ ԱՍԱ հենց կոնկրետ այդ մոդիֆիկացիան, հա, ԱԿ մոդիֆիկացիան 75 թվականին է արտադրության դրվել։ Եթե հայտարարվում է, որ Հայաստանը փակում է 80-ականների էջը և ընդամենը այդ հայտարարությունից շաբաթներ առաջ նույն մարդը նկարվել է այդ ԱՍԱ-ների ֆոնին, այդ համակարգերի ֆոնին լուսանկարվել է, այդ լուսանկարները վարչապետի պաշտոնական կայքում հրապարակվել են, ինչ էջը փակելու մասին խոսք կարող է գնալ, հա։ Զենքի հին ու նոր լինելը որոշվում է ոչ թե այդ զենքի արտադրված թվականով, այլ թե ինչքանով է այդ զենքը համապատասխանում, ինչքանով է կարող լուծել այն խնդիրները, որ իր առջև դրվում են, հա։ Եթե այդ զենքը չի կարող խնդիրները լուծել, Հայաստանը չէր գնի այդ զենքերը, հա։ Բնական է, որ ցանկացած զենք կապ չունի 80-ականների տեխնիկա, զինտեխնիկա, 80-ականների, 90-ականների, 2000-ականների պետք է արդիականացվի, պետք է վերանորոգվի և այլն և այլն։ Նույն Su-30 ինքնաթիռները, որոնք գնել ենք, ու հույսով եմ այդ գնումները կշարունակվեն, նույն այդ Su-30 ինքնաթիռները ինչ-որ ժամանակից պահանջելու են վերանորոգում, շարժիչների վերանորոգում, հետո շարժիչները պետք է փոխվեն և այլն, դա նորմալ երևույթ է, 10 տարուց ոչ մեկ չի կարող ասի, թե դե Su-երը 2010-ականների զենք են, չկա այդպիսի բան։ Օրինակ Ամերիկայի ռազմավարական ավիացիան օգտագործում է 50-ականների արտադրության ռմբակոծիչներ, 1950-ականների, նույնը ռուսական ավիացիան, դա նորմալ, լրիվ նորմալ երևույթ է։ Ես չեմ հասկանում, ինչ կարիք կա այդ քարոզչական թեզը, լավ հասկացանք, ընդդիմությունը նախկինում օգտագործում էր բարի
ինչ կարիք կա այդ ամեն ինչը բերել ու նորից անընդհատ շրջանառել, սխալ պատկերացումներ ստեղծել թե զինված ուժերի, թե բանակի, թե զինված ուժերի, ասենց ասեմ, սխալ պատկերացումներ ստեղծել թե ինչպես պետք է զինվի զինված ուժը, ինչպես պետք է զինել, հա, ինչ սպառազինություն է, մեզ պետք ինչ խնդիրներ ունենք եւ այլն։ Ոչ մի օգտակար բան այդ քարոզությունը անընդհատ կրկնելու շրջանառելու չկա, միայն վնաս կա, որովհետև բազմաթիվ մարդիկ առ այսօր համոզված են, որ ինչ որ խայտառակ բան է 80-ականների զենքը, հետո պարզում են, որ այն թնդանոթը, որը բանակը հիմա օգտագործում է 60 թվականի է, ու ինչ է իրանց թվում, որ բանակը իր խնդիրները չի կարող կատարել, հա։ Հաջորդ կետը, հա, բազմաթիվ բանավեճեր լինում են սպառազինության շուրջ, արդյոք նպատակահարմար է սա գնել, արդյոք նպատակահարմար է այն գնել, հա, ինչ որ բանավեճեր են, ինչ որ փաստարկներ են բերվում, օրինակ նույն Su-30-ների գնումները, թե պաշտպանության նախարարությունում, թե զինված ուժերում, թե ընդհանրապես հանրության մեջ լուրջ բանավեճ կա, որը իմիջիայլոց զուտ հայկական բանավեճ չի, բանավեճի բովանդակությունը հետևյալն է, արդյոք ավելի լավ է գնել թանկ ավիացիա, թե ավելի լավ է գնել ավելի էժան այլ միջոցներ, բայց շատ, օրինակ հրետանի, հա, կամ հրթիռներ։ Այդ բանավեճը ամբողջ աշխարհում տարածված բանավեճ է 1950-ականներից այդ ասենց հրթիռականների կուսակցությունը ու ավիացիայի կուսակցությունը իրար հետ վիճում են ամբողջ աշխարհում։ Հիմա այդ բանավեճը նորմալ երևույթ է, բայց երբ այդ բանավեճի շրջանակներում մեկը ինչ-որ բան ասում, որը հակասում է իշխանությունների կամ ենթադրվում է, որ հակասում է իշխանությունների դիրքորոշմանը, միանգամից ինչ-որ հազարավոր ֆեյքեր, չգիտեմ, անհասկանալի ինչ-որ կերպարներ հարձակվում են, սկսում են վիրավորել այդ մարդկանց եւ այլն։ Սա անընդունելի վիճակ է, որովհետեւ այդ տիպի բանավեճերը պետք է լինեն մասնագիտական, պետք է լինեն հանգիստ ու այդ բանավեճերը մեզ պետք են։